Ինչպես գիտենք, այսօր դատարանի որոշմամբ ժամը 3-ին Ավետիք Չալաբյանի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվեց կալանքը։ Ես Մենուա Սողոմոնյանն եմ, ԵՊՀ դասախոս, եւ ներկայացնում եմ նաեւ համախմբում նախաձեռնությունը 5165 շարժումից, եւ այդ համախմբում նախաձեռնության անդամ էր նաեւ Ավետիք Չալաբյանը։ Մենք էս մոտ 1 ամսից ավելի է, որ սկզբում Արցախի ճանաչման պահանջով, իսկ այնուհետև նաև գործող իշխանություններին հեռացնելու պահանջով հանրային ելույթներ էինք ունենում, բողոքի ակցիաներ էինք իրականացնում, եւ նախաձեռնության անունից հայտարարում եմ, որ այս գործող իրավական համակարգի, այս իրավապահ համակարգի այս գործողությունները հանդիսանում են քաղաքական հետապնդում եւ ուղղված են լրացնելու ազատ խոսքը եւ Ավետիք Չալաբյանին, մասնավորապես ուղղված է Ավետիք Չալաբյանի դեմ, որը վերջին շրջանում հատկապես ակտիվ ելույթներ էր ունենում եւ տեղին ու թիրախավորված քննադատություն էր ներկայացնում, քննադատում էր գործող իշխանությունների քաղաքականությունը կենսագործունեության բոլոր ոլորտներում, մանավանդ անվտանգային ոլորտում ձախողումների հետ կապված։ Սա մեր ընդհանուր դիրքորոշումն է։